Արդարադատություն Հայաստանի Հանրապետությունում կա, բայց այդ արդարադատությունը շատ խնդիրներ ունի եւ այդ արդարադատության կերտման համար մեզանից յուրաքանչյուրը պատասխանատու է։ Թե ես, թե դուք։ Միայն արդարադատության նախարարը չէ երկրում արդարության մթնոլորտի կերտման համար պատասխանատու։ Սա ուզում եմ հատուկ ընդգծել։ Մեզանից յուրաքանչյուրը իր լիազորությունների շրջանակում։ Սրա հետ փոխկապակցեմ ձեր առաջին հարցի պատասխանը։ Ուրեմն կոնկրետ, եթե նախ հստակ անդրադառնամ հարցերին, այն հարցադրումները, որոնք եղել են ծմահ դատապարտյալների հարազատների նամակում, այն մասով, այն հատվածներով, որոնց համար արդարադատության նախարարությունը պատասխանատու է, տեսակցություններ, պատժի պայմանական բաղաժամկետ ազատման ինստիտուտի հետ կապված խնդիր, քրեակատարողական հիմնարկներում պահման պայմաններ, դրանց անդրադարձ եղել է։ Հիմա ասեմ նաև հենց զուգակցեմ հաջորդ հարցի հետ։ Ես կարծում եմ, որ մենք իրականում բոլորս կհաջողենք, երբ այս երկրում յուրաքանչյուր մարդ զբաղվի իր գործով։ Երբ հացադուլավորները կամ նրանց հարազատները պահանջում են արդարադատության նախարարից քրեական գործերի վերաբացման հետ կապված որևէ միջամտություն, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ ասել, արդարադատության նախարարը այդտեղ որևէ լիազորություն չունի։ Որևէ լիազորություն ընդհանրապես չունի։ Պաջի կրման պայմանների համար է պատասխանատու արդարադատության նախարարությունը։ Քրեակատարողական հիմնարկները դատապարտյալների պաջի կրումն են ապահովում։ Դատական վերաբացման ինստիտուտի հետ կապված որևէ լիազորություն արդարադատության նախարարությունը չունի։ Սա հատուկ եմ ուզում շեշտել, որովհետև երբ արդարադատության նախարարին ուղղվում է հարց, երբ ձևավորվում են սպասելիքներ, երբ ձևավորվում են ակնկալիքներ, բայց կոնկրետ անձը դրա հետ կապված որևէ օրինական, օրինաչափ լիազորություն չունի, ապա այստեղ ուրեմն մենք խնդիր ունենք հակառակ երևույթի հետ։ Այսինքն արդարադատության նախարարից պահանջում են մի բան, որը ինքը իրավունք չունի անելու, անելու դեպքում էլ հակա իրավականը լինելու, այսինքն չի կարող այդպիսի ուրեմն բան լինել։ Դրա համար ինչ վերաբերում է այլ հարցերին, ես այդ այլ հարցերին շատ լավ ծանոթ եմ։ Հրաշալի հասկանում եմ այն խնդիրները, որոնք նրանք բարձացնում են եւ որոնք իրականում ոլորտում կան։ Որևէ մեկը չի էլ ասել, որ ոլորտում խնդիրներ չկան, արդարադատության նախարարը չի էլ ասում, որ խնդիրներ չկան, բայց այդ խնդիրներից յուրաքանչյուրը պիտի քայլերի հաջորդականությամբ լուծվի։ Միայն տեսակցությունների հարցը իրականում այսպես շատ արագ օրինագծի տեսքով ներկայացվել է, բայց դա դեռևս հարցի լուծում չէ կամ ամբողջական լուծում չէ։ Դա այսպես ինչ-որ հերոսական քայլ չէ, որը պետք է ներկայացնել եւ ասել այս խնդիրը լուծեցինք։ Ոչ, բավականին խնդիրներ կան օրենսդրական ոլորտում, իրավական խնդրում, իրավական խնդիրների տեսանկյունից, եւ ես կարծում եմ, որ այս առումով մենք անելիքներ ունենք։ Եվ ասեմ ձեզ, որ անում ենք, ի դեպ, քրեական օրենսգրքի շրջանակներում խումբը աշխատում է։ Պայմանական բաղաժամկետ ազատման ինստիտուտի հետ կապված սա ամենակարևոր խնդիրն է, որ ի դեպ ծմահ դատապարտյալները բարձրաձայնում են։ Պայմանական բաղաժամկետ ազատման խնդիրը։ Ես իրականում կարծում եմ, որ պայմանական բաղաժամկետ ազատման խնդրի օրենսդրական կարգավորման մեջ կամ բացեր։ Ի դեպ ասեմ, որ այս հարցի հետ կապված նաև միջգերատեսչական հանձնաժողով է աշխատում, անկախ միջգերատեսչական հանձնաժողով, որի նկատմամբ կրկին արդարադատության նախարարը որպես այդպիսին ի պաշտոնը լիազորություն չունի։ Հարգելի լրատվամիջոցներ, դուք եք ձևավորում նաև, դուք եք պատասխանատու հանրային սպասումների համար։ Ես դրա համար ինչու եմ այս ամենը բացատրում մանրամասն, որպեսզի հարցադրումներն ու ակնկալիքները, որոնք հնչում են առինձ, լինեն իմ լիազորությունների շրջանակում։ Երկրորդ խնդիրը, որ բարձրացրեցիք, պրոբացիայի ինստիտուտի հետ կապված։ Տեսեք, իրականում պրոբացիայի ինստիտուտը հենց նրա համար է, որ առավել խիստ մեկուսացման միջոցներ չկիրառվեն։ Եթե մենք ասում ենք ոչ մեծ ու միջին ծանրության հանցագործությունների համար, ապա կարող եմ այստեղ փաստել, որ կալանքը որպես այդպիսին խափանման միջոց չի ընտրվի այս դեպքերում։ Եվ ինչ վերաբերում է ընդհանրապես կալանքի գաղափարին կամ դրա գաղափարախոսությանը շատ ու քիչ կիրառման դեպքերին, այստեղ մենք անելիքներ ունենք քրեական դատավարության օրենսգրքում։ Եվ այս առումով քրեական դատավարության օրենսգիրքը, որը այժմ ազգային ժողովի մեծ նստաշրջանի օրակարգում է ընդգրկված, առաջին ընթերցման ռեժիմում պետա իրավական հանձնաժողովը քննարկել է, եւ ես կարծում եմ ու լիահույս եմ, որ
հաջորդ նստաշրջանում քրեական դատավարության օրենսգիրքը մենք հնարավորություն կունենանք քննարկելու, հենց այնտեղ լուծումների առումով այս հարցը ևս քննարկման առարկա պիտի դառնա։ Ինչ վերաբերում է Հայկ Ալումյանի կողմից բարձրացված խնդրին, ապա պիտի ասեմ, որ շաբաթօրը եղել է իմ հանձնարարականը, որ ուսումնասիրվի կոնկրետ դատապարտյալի վիճակը, և այս պահի դրությամբ կարծես թե այն ախտորոշումը, որը փաստաբանը մատնանշում էր, մասնագետները պնդում են, որ այդպիսի ախտորոշում չկա, բայց խնդիրը դեռևս քննարկման փուլում է, հետևողական եմ լինելու, անմիջապես երբ արդյունքները լինեն, դուք դրա մասին տեղյակ կլինեք։ Ուրեմն Սողոմոն Քոչարյանի համար պատասխանատու նրա առողջության պահպանման համար, բնականաբար քրեակատարողական հիմնարկում նաև բժշկական ծառայություններ մատուցողներ կան, այսինքն բժշկական անձնակազմ ընդեղ կա, բայց եթե ես այսպես ասեմ, առողջական վիճակի համար կամ յուրաքանչյուր անձի առողջական վիճակի համար ով է պատասխանատու կամ ով հիվանդացրեց, եթե հարցադրում է հարցադրման մեջ այսպիսի ինչ-որ, չէի ասի, որ ինչ-որ մեկը չի հետևել, անկեղծ ասած չեմ կարծում, որ ինչ-որ մեկը չի հետևել, հիվանդությունների այսպես ասենք տեսակներ կան, խորացող հիվանդություններ կան, ես չեմ կարծում, որ հիմա ես այդ ձևաչափով պիտի հարցին անդրադառնամ, բայց ես ուզում եմ մի կարևոր փաստ արձանագրել, քրեակատարողական հիմնարկի թե վարչակազմը, թե հետագայում նաև քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու արդյունքում ամեն ինչ արել ենք իրականում, ամեն ինչ, և ես ուզում եմ սա ևս ասել, որ իմ պաշտոնի նշանակվելուց հետո, իսկ դա ընդամենը 2-3 ամիս է եղել Սողոմոն Քոչարյանի ուրեմն կենդանության ժամանակահատվածը, ես ամենօրյա ռեժիմով, եթե չասեմ օրական մի քանի անգամ, հետաքրքրվել եմ, հետևողական եմ եղել, որպեսզի ամեն ինչ կատարվի այնպես, ինչպես պիտի կատարվի։ Փաստը արդեն ունենք արձանագրված, դրա համար պարոն Արշակյան չի ցանկանա հետադարձ հայացք ուղղել, բայց ցանկացած դեպքի հետ կապված բացթողումները մենք վեր ենք անում, որպեսզի էլ տենց բացթողումներ չանենք։ Դրա համար ես, եթե ուշադրություն դարձրեցիք, իմ խոսքում էլ նշեցի, որ արդարադատության նախարարության այս տարվա գերակայություններից մեկը հենց բանտային առողջապահության ծրագրերի իրականացումն է։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, անկեղծ ասած ես որևէ մեկի, լինի դա ԴԱՀԿ ղեկավարը, թե արդարադատության նախարարության որևէ այլ պաշտոնյա, նրանց կենսագրության, ուրեմն այսպես ասենք, կենսագրությամբ չեմ զբաղվում, կենսագրությանը չեմ հետևում, ես կարող եմ ասել, որ պարոն Պողոսյանը որպես հարկադիր կատարման ծառայության ղեկավար պատշաճ իրականացնում է իր բոլոր լիազորությունները, իսկ բիզնեսի համար, տեսեք, կա դրա համար, ասեցի, դրա համար կա եկամուտների հայտարարագիր, դրա համար կա պարոն Պողոսյանը, որին պիտի այդ հարցադրումն ուղեք, ես կորեկտ չեմ համարում մեկնաբանել, ինչու չի հանդիպում լրագրողների հետ, ես որքանով տեղյակ եմ, տարվա ամփոփիչ ասուլիսներ պարոն Պողոսյանը ունենում է և հանդիպում է լրագրողների հետ, առանձին ինչու չի հանդիպում, այս հարցը ևս պիտի կարծում եմ թեկուզ մամուլո ծառայության միջոցով ուղղել պարոն Պողոսյանին, իրականում այս հարցերի հասցեատերը չեմ կարծում, որ ամբողջությամբ ես էի։ Իմ անմիջական ենթական է, բայց այդ ենթական այն շրջանակներում, որտեղ պիտի լիազորությունները իրականացնի, նա իրականացնում է, մամլո ասուլիսով հանդես է գալիս, ծառայությանը վերաբերող հարցերին պատասխանում է, եթե կան կոնկրետ հարցադրումներ, որոնք հնչում են և ինքը կոնկրետ չի հանդիպում, գուցե այս տարի դեռևս չի եղել ասուլիսը, այս տարվա ամփոփիչ ասուլիս դեռևս չի եղել, կարծում եմ կլինի կամ որևէ ձևով հանդես կգա։